Անապոյան ճիշտ է, որ արձ աշխատաշիցները կավիք Սարգսյանի առանձնականը թունելներ են խնդրել, ինչպես մամուլը գրում։ Թե դիտի խաղում բանում էլ առուսյան։ Այդ որոնց մեկը տանում էր այնտեղ։ Իրանք ճիշտ ասած, այնքան ես որ կարդացի առաջ տպավորությունը ինքը անեկդոտի նման էր, ինչ ասեմ, ԱԱՑ-ին մի քիչ կրեատիվա պետք ավելացնել, մի քիչ ավելի հետաքրքիր բաներ եւ գնային թունելների մեջով, ժողովուրդ այդ կներեք, սա այնքան աբսուրդ ապուշություն է, որ նույնիսկ ինչ են խոսում, մեկ էլ ասեմ ձեզ մի բան, չզարմանաք, որ ԱԱՑ-ն վաղը հայտարարել, որ քթրել են անմոլորակայանների փուճուրիկ բազա, հա, դրա հետ մեկտեղ քթել են, չգիտեմ, երկու հատ օրինակ, չգիտեմ, Անչալից եկած մարդիկ, ոչ ամեն ինչ սпасեք, մի խոսքով։ Հա, Տիեզերանա, ըստ երևույթի գտել են, որովհետև Տիեզերանա, այո։ Անաբուգան այսօրին, արա, իշտիպեն, բայց ես իրականում ասես մեկ-մեկ կարդում, ասում տենաս ով է համակարգում, սնաս տեղեկատվական գրողներ է։ Բարդը ինչի համար է փոխ, ստանալա փոխեք շուտ, դուք հասկանաք, որ դուք ձեզ ինձ եք վարքաբեկում ու վարքաբեկել, կամ այդ հնարքը բեկի տոմսերը ջրի մեջ, բայց մի քիչ հետաքրքիր բաներ էլի մտածեք։ Բանաբուդանին բան է, էլի դա դանախինում, այո, դանախինում եվրոպաներում էլ, եվրոպական որոշ պետություններում էլ էին փորձել դա կիրառել։